Ես ուզում եմ բոլորիս շնորհակալություն հայտնեմ ձեր ժամը, ժամը իսկապես կարևոր է այսօր, ոչ ոք ժամ չունի եկել եք, իսկապես սրտած շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ Շուշանին, ես միշտ տելեֆոները միջերով, բայց տեսեք, միշապատում ենք կազմակերպես բոլորը, կուզեն դուգուղ լինես կարևոր, իր տղեն, Սամվելի հետ գլենդել ծանոթացել ենք, շատ Անուշ ծանոթացանք, Եվ ամենաշատ իսկապես շնորհակալ եմ մեր սիրելի Արմեն Մինասյանը, մանկության դարերի ընկեր, եւ իր կինը Նելին, որ այսպես Արմեն նայում է, ես չեմ մի շաբաթում կներեք այսպես շրջանակներին, որտեղ ես տուրիստ ճամփորդում եմ արագ կազմակերպած, անչափ ուրախ եմ եկել եք, so սրանից հետո հիմա Ազատ բեմա, Այդա լավ արտասանի մանիսի, ով որ կրազա կերծա, մենք կխմեք արտասանի մանիսի։ 10-15 որ կարող եք ես ծուցահանդեսը կալ, գնացեք ծամոթներին ասենք։ Իմ նպատակը սեզ մամայիս գիրկն է, եթե հետի տարացեք։ Տարբեր թեմաներով դու ունես, կարծեմ Ղարաբաղի գնացեհագի նկարներ ունես, կարող ես ուրիշ ցուցահանդեսներ ունենաս այդպես թեմատիկ։ Նայեք, այդ է լավ հարցի, շատ-շատ երկրներ մել է, որ ստեղ չկա, անցյալ համար ուղղակի Անի, Վան և այլն, Ղարաբաղ, շատ-շատ տեղեր երկրներ անգամ, որ չեմ դրես, նմուշային աշխատանքներից, որտեղ տեղի և հարցը, այո, կարելիա թեմայով ընտրեն միայն Հայաստան, միայն Արևմտա Հայաստան։ Այո, այո։ Եթե դենս տարբեր թեմաներով տարբեր անգամ դնես, բնորինակն է, օրիգինալներն է ստեղծուցարան, ամեն մեկը 10,000 դոլարանոց նկարներ, հատուկ զինված պահակախումբ ունեինք բան, այսկեն գրախանութին վստահում են, բերում են նույնիսկ այդ կարգի արդեն կլասի նկարներ, բան ենպես որ Կարնեջան, մենք էլ ուրախ ենք, որ այս բազմազանությունն են, շատ հետաքրքիր է, ինչ-որ դասականներ, հետո ժամանակակից միացած լավ ուրախ աղջիկ, շատ լավ աղջիկ, աղջիկ բայա, շատ-շատ մերսի, մամայի գրքը ինչքան կարող եք, տարածեք, կարդացեք, շատ-շատ հեշտ է, լրիվ ինչ պիտի կարդացեք, մի էջ բացում եք, փակում եք, նոյում եք, Մերսի, լավ, խնդրում եմ, բոլոր դել արվեստ ագետներ եք, ուրասիվ եք։